Տավուշի մարզի զորամասայից մեկի խրամախորշում ծնոտի շրջանում հրազենային մահացու կրակոց ստացած Արսեն Մխիթարյանի մահից անցել է 3 ամիս, սակայն մահվան պատճառները դեռ հայտնի չեն։ Տուժողի իրավաջորդի ներկայացուցիչ Նորայր Նորիկյանի խոսքերով Արսեն Մխիթարյանի գործով կան մեղավորներ, որոնք միջորս հայտնաբերված չեն։ Ավելին, տուժող կողմը խորը կասկածներ ունի, որ ենթադրյալ մեղավորը կամ մեղավորները կարող են ունենալ ազդեցիկ հովանավոր կամ հովանավորներ, այդ թվում և զինված ուժերում բարձրաստիճան սպայի կամ սպաների կարգով, ովքեր անում են հնարավորը կամ ցուցաբերում շահագրգռվածություն Արսեն Մխիթարյանի մահվան իրական հանգամանքները չբացահայտելու համար։